Բարև ձեզ, սա ADTV հարցազրույցն է, ես հիմա հեռավար կարգով զրուցելու եմ Հայ Առաքելական եկեղեցու Շիրակի հոգևոր թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանի հետ, Աստվածօգնական սրբազան։ Ավարտվում է տարին, անցնում է տարին 2020 թվականը, ընդհանուր առմամբ ինչպես բնութագրել անցնող տարին, մեր ապրած ամբողջ կյանքի ընթացքում եղել էր ավելի բարդ ու դժվարին տարի, քան 2020-ն էր։ Մեր սերունդը քիչ բան չի տեսել, մեր սերունդը տեսել է 1988 թվական երկրաշարժ, 94 թվական, 92-ից 94 թվական պատերազմներ, սով, քիչ բան չի տեսել, բայց այդ ամեն ինչի ֆոնին նույնիսկ 2020-ը ամենավատ տարին էր, մեր ապրած ամենավատ, ամենաանհատող, ամենադժվար, ամենացավալի, սա է իմ գնահատականը։ Տարին նաև առանձնահատուկ է նրանով, որ կարծես պարզորոշ ի ցույց տրվեց եկեղեցի իշխանություններ հակասությունները։ Այդ հակասությունները կոնկրետ դրսևորումներ ունեցան, վերջին դրսևորումները կարծես Սիսիանում հոգևորականի վարչապետին չպարևելն էր եւ ձեր վարչապետի ներկայությամբ հոգեհանգստի կարգ կատարելուց հրաժարվելը։ Որն է խնդիրը, սրբազան։ Խնդիրը անձերն են, թե ավելի խորը պատճառներ կան։ Որովհետև եկեղեցին իշխանությունների հետ խնդիր չունի։ Այն հարցերում, որոնք վերաբերում են ընդհանուր տնտեսության, էկոնոմիկային, չգիտեմ, չեզոք նյութերին վերաբերող հարցերում։ Բայց եկեղեցին իշխանություններին ասելիք ունի հայրենիքի անվտանգության, ապահովության, ժողովրդի անվտանգության, հետ կապված հարցերում, մշակույթի հարցերում, կրթության հարցերում, առողջապահության հարցերում։ Իսկ երբ որ այդ ասպարեզում անհամաձայնություն է լինում, թվում է թե գոյություն ունի եկեղեցի իշխանություններ պայքար, բայց եկեղեցին երբեք իշխանությունների հետ պայքար չունի, որովհետև ինքը չի ուզում իշխանությունների տեղը գրավել։ Իշխանությունների դեմ պայքարում է ընդդիմությունը, որ ուզում է դառնալ իշխանություն։ Եկեղեցի իշխանություն դառնալ չի ուզում, որովհետեւ իշխանության դեմ պայքարի։ Բայց երբ իշխանությունը անում է քայլեր ի վնաս մեր ժողովրդի, ի վնաս մեր հայրենիքի, նաև ի վնաս մեր հոգևոր հայրենիքի եկեղեցու, այդ երկում անշուշտ եկեղեցին իր ձայնը բարձրացնում է եւ իր ասելիքը ասում է, եւ նաև պատրաստ է չզիջելու այն հարցերում, որոնք զիջելու ենթակա չեն։ Այնպես չէ, որ եկեղեցին փնտրում է առիթ, որպեսզի իշխանություններից խնդիր ունենա։ Այդպես չի, ընդհակառակը, որովհետև Քրիստոս ասել է, տվեք կայսինը կայսեր եւ Աստծուն Աստծուն։ Բայց հայրենիքին եւ հայ ժողովրդին վերաբերող հարցերում դիտողի կարգավիճակում չենք կարող լինել, որովհետև նախ մենք երաշխավորներից մեկն ենք այս ժողովրդի անվտանգության եւ գոյության եւ հարատեվության եւ նաեւ լինելով այս ժողովրդի զավակները եւ գիտակից քաղաքացիներ, մենք պարտավոր չենք լռելու այնտեղ, որտեղ լռելն անթույլատրելի է։ Այնուամենայնիվ, այս հետհեղափոխական Հայաստանում եկեղեցու դեմ ուղղորդված արշավ նկատել եք, թե պարզապես դրվագներ էին, ստացվեցին անցան։ Հիշենք, դա անշուշտ իրենց գաղափարական միջավայրից կամ իրենց գաղափարական սնունդից է գալիս, որ արդեն ուրիշ անգամներ ասել են իմ խոսքերի մեջ, որ իրենք մտածում էին, որ հայ եկեղեցու դիրքերի թուլացումը կբերի երկրի հզորացման։ Բայց չկարողացան հայ եկեղեցու դիրքերը թուլացնել, բայց երկիրը շատ ծանր կերպով թուլացին։ Այնպես որ իրենց նպատակը գուցե եւ իրենց մտածումի մեջ, ինչպես ուրիշ անգամներ ասել եմ, իրենց երևակայության մեջ իրենց նպատակը բարի է։ Իրենք մտածում էին, որ հայ եկեղեցու թուլացումով ժողովուրդը եւ հայրենիքը պիտի հզորանան։ Չկարողացան նա թուլացնել
երկրորդ հայրենիքները չհզորացրին։ Հիմա բայց իրենք կարող են դա առիթ անել, ասեն քանի որ եկեղեցին չթուլացավ, դրա համար էլ երկիրը չհզորացավ։ Այսինքն ճամարտակելու ընդունակ մարդիկ ամեն ինչ կարող են ասել։ Բայց հարցը այն է, որ այս իշխանությունները ամեն ինչով սպառեցին իրենց եւ փչացրեցին ամեն ինչ ինչ-որ արված էր, նաեւ դրագանը։ Ինչ-որ դրական բան արված էր այս երկրում, այնպես չէր, որ ամեն ինչ սև էր, ամեն ինչ փչացրին։ Եվ նաեւ փչացրին այո եկեղեցու հետ հարաբերությունները։ Հիմնովին փչացրին եկեղեցու հետ հարաբերությունները։ Չհասկանալով, որ եկեղեցին այն կառույցն է, որը հավիտենական կառույց է։ Իշխանությունները կգան ու կգնան։ Իսկ եկեղեցին կմնա։ Հալածված կլինի, հաղթական կլինի, կապ չունի։ Եկեղեցին կմնա։ Հալածված լինի, դա նշանակում է հալածվելուց հետո հաղթանակած լինի։ Պատմությունը դա ապացուցել է։ Վեհապար Հայրապետի ազատ տեղաշարժվելու իրավունքի հետ սահմանափակման դրվագները, դիվանատան ներխուժումը, գույքը վնասելը, պետական պաշտպանությունից վեհապարին զրկելը, այս ամեն ինչը այդ նույն տրամաբանության մեջ էր։ Այո, նույն տրամաբանության մեջ էր, բայց դա 18 թվականի դեպքեր էին եւ մենք դա մոռացել էինք։ Մենք հիշաչար չենք, գիտեք, եկեղեցականները հիշաչար չեն։ Հիմա ոմանք այսօրվա վարչապետի նկատմամբ վերաբերմունքը հիշաչարություն են անցալում, հիշաչարություն չի։ Դա Դավաճանի նկատմամբ վերաբերմունք է, ոչ թե հիշաչարություն։ Հայրենիքը ծախողի նկատմամբ վերաբերմունք է, ոչ թե հիշաչարություն։ Վաղը երբ որ ինքը, ես արդեն ասել եմ, պաշտոնի վրա չլինի եւ ապաշխարության շրջանի մեջ լինի, բնականաբար կգնանք, իրենք կմխիթարենք։ Բայց քանի դեռ ինքը չի ընդունում իր հասցրած վնասը այս երկրին եւ այս ժողովրդին, մենք իրեն ձեռք մեկնել չենք կարող։ Շատ կոշտ չեն ձեր գնահատականները իշխանության ու առաջին դեմքի նկատմամբ։ Բացարձակապես, լրիվ համարժեք են, նույնիսկ ավելի քիչ են։ Որովհետև ես ասում հայրենիքի կորստի հետ ոչ մի բան չես կարող համեմատել։ Ոչ մի բան։ Այն մնացած բոլոր բաները դատարկաբանություններ են, որ իրենք ասում են, մինչև հիմա էլ չամոստակում են։ Դա բոլորը դատարկաբանություն են։ Ես ասել եմ, կոռուպցիա կա, շեբան կարող է չլինի։ Իսկ հայրենիք կար, այսօր չկա, ո՞նց ես հետ բերել։ Ո՞նց ես վերադարձնելու հայրենիքը։ Ո՞նց ես վերադարձնելու։ Ադրբեջանը արդեն Սյունիքի ճանապարհին դրել է, բայց Ադրբեջան։ Գորիսից Կապան չես կարող գնալ առանց Ադրբեջանով անցնելու։ Հայկական, սովետական, սոցիալիստական հանրապետության սահմաններին ենք վերադառնում։ Այսինքն վերադարձանք մի վիճակի, որ ավելի վատ է, քան 1988 թվականին։ Նույնիսկ հայկական, սովետական, սոցիալիստական հանրապետության ժամանակից վատ վիճակի հասանք։ Առաջընթացի փոխարեն հետընթաց, ոչ թե հետընթաց, մի երկու քայլ։ Այլևս 30 տարվա ինչ-որ գնացել ենք, 35 քայլ հետ եկել։ Դա ինչ ներելու բան է։ Եթե ես հայ չլինեմ կամ քրիստոնյա չլինեմ, ընդհանրապես ազգային զգացում չունենամ, տվել ես, վաղվել Սյունի կտուր, մյուս օրն էլ Գևարքունի կտուր։ Ես իմ ամուսնը կարող եմ հոգալ։ Եթե ազգային մտածողություն չունենամ, ինչպես ոմանք ունեն, ցավոք, ոմանց համար մեկ է, Խարվաճանն են հանձնել, Բերձորն են հանձնել, Սյունիքը կհանձնել, կարևորը իրենց կերակուրը չպագասի, իրենց հացը չպագասի, իրենց որկորի խնդիրը չպագասի, մենք այդ մարդիկը չենք, եկեղեցականների ճշող մեծամասնությունը այդ մարդը չէ, թե ամեն տեսք հալածակների ու հարձակումների ենթարկում են, փողասեր են, լեսերն են, ես ուրիշ անգամներ եմ շատ ասել եմ, հայ եկեղեցականին շատ մեղքերի մեջ կարելի է մեղադրել, կարելի ասել ընչաքարտ է, որ գրամոլ է, չգիտեմ կնամոլ է, փառամոլ է եւ այլն, ամեն տեսակ բաների մեջ կարելի է մեղադրել, բայց հայրենադավության մեջ հնարավոր չի մեղադրել։
մի Պետրոս Գեզադարձ ունեիք, որին մեղադրում էիք հայրենադառնության մեջ, երբ արտարացավ Փաշինյանի կողքին, դարձավ սուրբ։ Փաշինյանի կողքին դարձավ սուրբ։ Ինքը իր մեղքը քավեց Փաշինյանի դավաճանությանը։ Այնպես որ այո, հայ եկեղեցականը կարող է զանազան մեղքեր եւ մեղանչումներ ունի, բայց մի քայլ հայրենիքը ավելի շատ է սիրում, քան շատ է։ Որ ընդհանրակը պետք է լինի։ Տեսականորեն, որովհետեւ հոգեվորականի հայրենիքը երկինքն է։ Բայց հայ հոգեվորականը նաեւ այստեղ հայրենիք ունի։ Եվ այստեղ հայրենիքի համար են նույն համառությամբ եւ նույն ջանադրությամբ ապրում եւ պայքարում է, ինչպես վերևի հայրենիքի համար։ Սա է հայ հոգեվորականի եւ մյուս հոգեվորականների տարբերությունը։ Հոգեվորականներին քննադատում են եւ քննադատողները նշում են, որ դուք քաղաքականությամբ եք զբաղվում։ Ուրեմն քաղաքացիական դիրքորոշում ունենալ եւ հայրենասեր լինել, դա եթե քաղաքականությամբ զբաղվել է նշանակում, այո, զբաղվում եմ քաղաքականությամբ եւ լավ եմ անում, արդեն ասել եմ։ Ես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եմ, լիիրավ քաղաքացի եմ, եւ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը ինձ չի արգելում զբաղվելու քաղաքականությամբ։ Ինձ քաղաքականությամբ զբաղվել արգելում է եկեղեցու ներքին կանոնադրությունը։ Բայց նույնիսկ եկեղեցու ներքին կանոնադրության չափանիշով ես քաղաքականությամբ չեմ զբաղվում։ Այլ զբաղվում եմ իմ տեսակետը քաղաքացիական արտահայտելով, այն էլ այսպիսի կատաստրոֆիկ վիճակում, որի մեջ հայտնվել է երկիրը, որտեղ նահանջի տեղ չկա, փոսի մեջ ենք խորագույն եւ ձեր պիտի գտնենք բոլորս այդ փոսից դուրս գալու։ Հետո շատերը քաղաքականությամբ զբաղվելը չեն հասկանում։ Բայց ես կուսակցական որևիցե հարցով զբաղվել եմ, ես որևիցե մի կուսակցության պաշտպանել եմ, որևիցե մի կուսակցության կցորդ եղել եմ։ Սա է որ մեզ արգելված է։ Հոգեվորականին արգելված է լինել որևիցե մի կուսակցության անդամ, նույնիսկ համակիր։ Մենք ոչ մի կուսակցության անդամ չենք, ոչ մի կուսակցության համակիր չենք։ Ես ոչ միայն համակիր չեմ որևիցե մի կուսակցության, այլ մերժում եմ բոլոր կուսակցությունները։ Բայց իմ մերժելը դա էական բան չի, որովհետև ես չնչին փոքրամասնություն եմ այդ իմաստով հայ իրականության մեջ, հետևաբար կուսակցությունները պիտի լինեն, կլինեն շարունակեն լինել անկախ Միքայել Սրբազանի ցանկությունից։ Բայց ես որևիցե մի կուսակցության չեմ սատարում, որևիցե մեկ ուժի չեմ սատարում։ Եթե սատարելու լինեմ, կարող եմ սատարել ինչ-որ մի անձի, բայց այդ անձն չկա, որին սատարել։ Հետևաբար իմ քաղաքականությամբ զբաղվելը շատ լայն հասկացողություն է, ոչ թե մեր կուսակցական, եւ ես իբրև քաղաքացի Հայաստանի Հանրապետության եւ միայն Հայաստանի Հանրապետության, ես ուրիշ քաղաքացիություն չունեմ Հայաստանի քաղաքացիությունից բացի, ուրիշների պես, շատ ուրիշների պես, հետևաբար իմ հետաքրքրությունների շրջանակը միայն Հայաստանն է։ Ես Հայաստանից դուրս հետաքրքրությունների շրջանակ չունեմ, կամ ունեմ միայն այնքանով, որքանով դա առնչվում է Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի։ Հիմա դա քաղաքականությամբ զբաղվել եմ, ուրեմն այո, ես մոլի քաղաքականությամբ զբաղվող եմ, մոլերան։ Մի տեսակ ընկալում կա, թե ինչպես, ինչու եկեղեցին էլ միացավ վարչապետի հրաժարականի պահանջներին։ Եկեղեցին Մայրաթորփ Սուրբ Էջմիածին, ամենայն հայոց կաթողիկոս եւ Մեծի Տանն Կիլիկիո կաթողիկոս։ Սա նորմալ եք համարում, ճիշտ եք համարում։ Զարմանալու ոչինչ չկա, որովհետեւ դարձյալ ասում եմ, էլի, հարցը ինչ-որ մի տնտեսական տագնապի մասին չէր, ինչ-որ տնտեսական ճգնաժամի մասին չէր, ինչ-որ ուրիշ ինչ-որ մի սկանդալի մասին չէր, որ ասենք կարող է պատահել, չէ՞, ինչ-որ մի սկանդալ կարող է պատահել իշխանությունների հետ, ինչ-որ այդպես մասնավոր մի սկանդալ չէ, մի գայթակղություն չէր, հարցը վերաբերում է հայրենիք հանձնելու, հասկանում եք, հայրենիք հանձնել հայ հոգևորականը չի ներում,
Հիմա Աստված այդ հայ հոգևորականին կպատժի թե չի պատժի, թողեք Աստծո հայեցողությանը։ Եթե մարդիկ կան իմ ասում են, այդ քեզ կպատժի Աստված, որովհետև դու չներեցիր, ուրեմն ես թող չներեմ։ Եթե Աստված ինձ պատժելու է դրա համար, թող պատժի։ Ինձ տրված է իշխանություն Աստծո կողմից, ներել նրան, ում որ պետք է ներել, եւ չներել նրան, ում որ չի կարելի ներել։ Ավետարան թող լավ սովորեն, այդ խրատ տվողները իմանան։ Ուրեմն հայ եկեղեցականը շատ բան կարող է ներել, իրեն ուղված հալածանքները, զրբարդությունները, նեղությունները կարող է ներել, բայց հայրենիքի դավաճանությունը ներել չի կարող։ Ես գոնե այդ հոգևորականներից եմ։ Տեսեք, ես օրինակ էլ կարող եմ տալ ներելու 88-89-90 թվականներին, երբ որ անկախությունը եկավ եւ սովետական կայսրությունը փլուզվեց եւ եկեղեցին գործելու հնարավորություն ունեցավ, ուրեմն եկեղեցականներին 1937 թվականին գնդակահարողներից շատերը դեռ ողջ էին։ Հա? Ողջ էին դեռ։ Նրանք, ովքեր մեղ իրենց արյուն ձեռքերը թաթախված էին հոգևորականների արյամբ, որոնք 37 թվականին 100-ավոր հոգևորական էին գնդակահարել եւ հազարավոր նաեւ աշխարհական անմեղ մարդկանց։ Բայց եկեղեցին երբեք ռևանշիստական կոչ չարեց։ Ոչ մեկից չպահանջեց հատուցում, ոչ մեկի նկատմամբ վրեժի կոչ չարեց։ Ուրեմն եկեղեցին գիտի որտեղ ներել եւ գիտի որտեղ չներել։ Հայրենիքի հանձնումը, հայրենիքի դավաճանությունը մենք չենք ներում։ Թող քննադատվենք իբրև վատ հոգևորական, Բենտլի քշող, տղյաներում ապրող, սիրուհիներ պահող եւ այլն եւ այլն եւ այլն, բայց մենք հայրենիքի դավաճան չենք ել, չենք լինի, կարծում եմ, եւ հայրենիքի դավաճանությունը չենք ներում։ Դրա համար էլ վեհապարները ամենայն հարած կաթողիկոսը, Կիլիգիո կաթողիկոսը շատ հստակ ասել են եւ այնքան մեղմ, այնքան հայրական, հասկանում եք, այնքան հայրական բարձրությունից, որ հորդորում ենք հայրաբար, բայց ում ենք հորդորում։ Սրբազան, տարեվերջի պատարագի ժամանակ Մայրաթոր Սուրբ Էջմիածնում եկեղեցու նկատմամբ հանրային աջակցությունից գոհ եք։ Այո։ Ինչ հանրային աջակցության մասին ինչ։ Տարեվերջի պատարագի ժամանակ, երբ ժողովուրդը եկավ պաշտպանելու եկեղեցին եւ ամենահայոց կաթողիկոսին, գոհացած եք։ Երևակայեք դրա կարիքը չկա։ Ուրախ եմ այդ համաժողովրդական ալիքի համար, որ ժողովուրդը մի տեսակ արթնացավ եւ ցույց տվեց, թե ինքը որքան սիրում է եւ որքան կապված է իր եկեղեցու։ Միշտ չէ որ մեր ժողովուրդը ցույց է տալիս այդ կապությունը։ Շատ հաճախ ցույց չի տալիս, բայց ճակատագրական պահերին, նույնիսկ նրանք, ովքեր իրենց երբեմն հավատացյալ չեն համարում, հասկանում են, թե ինչ արժեք ունի հայի հոգևոր հայրենիքը, որ է հայ առաքելական եկեղեցին։ Եվ եթե նյութական հայրենիքը վտանգվում, անմիջապես փարվում են հոգևոր հայրենիքի անվտանգությանը, որովհետև հոգևոր հայրենիքը շատ ավելի կարևոր է անվտանգության առումով, քան երբեմն նյութական հայրենիքը։ Հիմա սա երբ որ ասում էի, այս նույն իշխանությունների ներկայացուցիչները ասում են, տեսեք, ահա ավասիկ, հայ եկեղեցին չի ուզում պետականություն, ուզում է իր հզորացումը։ Եվ ինքն էլ հայտարարել էր, թե ինքն է միակ պետականությունն է, միակ երաշխավորը հայ ժողովրդի գոյության։ Տեսանք ինչ երաշխավոր եղավ։ Տեսա երաշխավորը։ Մենք խոսեցինք հանրային իսկ հայ եկեղեցին է երաշխավորը հայ ժողովրդի գոյության Ավստրալիայում, Չիլիում, Կալիֆոռնիայում, ոչ թե հայոց պետությունը։ Եգիպտոսի հայությանը, Սուդանի հայությանը, Հայաստանի Հանրապետությունն այ պահում, թե հայ եկեղեցին, Հնդկաստանի հայությանը։ Ուրեմն հասկանալ է պետք չէ, որ ոմանք հասկանալու ունակ չեն եւ դա մտնում է իրենց գաղափարախոսական կոնցեպցիայի մեջ, որովհետեւ իրենք ասում են Հայաստանի Հանրապետությունն է մեր
վայրը, որտեղ պետք է մենք աշխատենք։ Հայաստանի Հանրապետությունն էլ առանց բնականաբար Արցախի Հանրապետության, հայկական սովետական սոցիալիստական հանրապետության սահմաններով։ Իսկ հայ հոգևորականը շատ ավելին է տեսնում հայրենիքը, շատ ավելին է տեսնում հայ։ Ինչ է պետք մեզ, որ հայրենիքը դուրս գա այս վիճակից։ Դա Աստված։ Պիտի դուրս գա։ Ընդամենը պետքա որ մարդը հեռանա, հա, թույլ տա որ նոր մարդիկ գան եւ նոր մարդիկ հայտնվեն, տեսադաշտը բացվի, մարդիկ գան կամություն հայտնեն, այս խորը իջվածքի թանելու երկիրը։ Ինքը ցավոք ի վիճակի չի անգամ տեսնելու, թե ուր է հասցրել երկիրը, ի վիճակի չի տեսնելու։ Ամեն մի իր հարցազրույց ավելի է համոզում մարդկանց, ասում թե այս մարդը adekvat չէ, թե ինքը ուր է հասցրել երկիրը։ Ինչ-որ ապագայից է խոսում, երբ որ ինքը խորտակել է մարդկանց ապագան։ Խորտակել է։ Ասի չէ մեր անցյալն է խորտակել, ապրողների այսօրվա ներկան է խորտակել, երեխաների ապագան է խորտակել։ Եվ դեռ խոսում է։ Եվ դրա համար, երբ որ ես պահանջը ներկայացրեցի, գրեթե առաջներից մեկը ես ներկայացրեցի պահանջը հրաժարականի, իմ ասածը նաև բարոյական կետնի վրա էր։ Այսինքն բարոյականությունն է պահանջում հրաժարվել։ Նույնիսկ եթե համեղ ես, եթե նույնիսկ ժողովրդի 99%-ը քեզ է սատարում, բարոյականությունը պահանջում է, որ հեռանաս։ Այդքան բարոյականություն սովորեցնում էիք հոգևորականներին, այդքան բարոյականություն չունեք։ Հենց տեղեկան մեզ բարոյականություն եք սովորեցնում։ Ինչպես պետք է նստել, ինչպես պետք է քայլել, ինչպես պետք է նայել, ինչպես պետք է խոսել, ամեն ինչ սովորեցնում եք մեզ։ Բայց դուք տարրական բարոյականություն չունեք։ Բարոյականություն ունենալու, հեռանալու, ասելու որ ներողություն հեռանում է։ Մարդիկ մտածել նա փրկելու է, մեզ փրկելու է։ Այդ թող փրկի, տեսնենք ոնց է փրկում։ Իսկ եթե պարզվի որ հասարակության մեծ մասը շարունակում է վստահել այս իշխանությանը։ Ուրեմն ես ասեմ իմ կարծիքը ասեմ։ Եթե Հայաստանում 10 հոգի մնա, որը դեմ է այս մարդու մնալուն, ես այդ 10-ի մեջ կմնամ։ Պարզ է։ Եթե Հայաստանում մնա ընդամենը 10 հոգի պահանջով իր հրաժարականը, ես այդ 10 հոգու մեջ կմնամ։ Մնացածը դուք գիտեք, մնացածը թող ժողովուրդը որոշի։ Այնպես որ միշտ չէ որ ձայն բազմած ձայն Աստուծո։ Միշտ չէ որ շատերի ձայն Աստուծո ձայնն է։ Քրիստոսին խաչեցին դեմոկրատիկ սկզբունքով։ Պիլատոս ասաց ում ուզում ազատարձակեմ։ Քրիստոսին թե հանցագործ Բարաբբային, ժողովուրդը աղաղակեց Բարաբբային, որ մարդասպան էր։ Ժողովուրդը կարող է սխալվել։ Իսկ մենք հոգևորականներից դա համարենք, որ ասենք ժողովրդին, ժողովուրդ մի սխալվիր։ Բայց եթե նա գնում է հարատևում իր սխալի մեջ, չպետք է միանանք իր սխալին։ Եվ ես չեմ միանա այդ սխալին։ Եթե 5 հոգի մնա հրաժարականը պահանջում, ես այդ 5-ից մեկը կլինեմ։ Ես իմ խոսքը շատ ծանր եմ կշռում եւ այդպես ամեն օր կարծիք փոխողների չեմ։ Եվ նաեւ երբ որ մի բան ասում եմ, 10 չափում մեկ կտրում եմ։ Այնպես չէ որ պահի ազդեցության տակ, հա, դե հիմա Միքայել Սրբազանը պահի ազդեցության տակ ասեց, հա, հրաժարվիր, հետո կնստի վերլուծի կփոշմանի։ Այդպիսի բան չկա, որովհետեւ որևիցե մի արդայություն, որ ես անում եմ, պահի ազդեցության տակ չեմ անում։ Այլ կշադադում եմ, քծում բռնում եմ, իմ միջով անցկացնում եմ, վերջ-վերջո բավական մաս սպիտակեցրել եմ հասնելու համար այդ աստիճանի։ Սրբազան, տարին իմ մաղթանքը այն է, որ ժողովուրդը չսխալվի։ Ես դրան պիտի գայի եւ դրանով ավարտենք։ Ծանր ապրումներով ենք ավարտում 2020 թվականը, մեր զրույցի սկզբում խոսեցինք այդ մասին։ Նոր տարվա համար ինչ մաղթանքներ ունեք։
Նոր տարին գգա անկախ մեր մարտակներից։ Բայց մենք միշտ ասել ենք, որ նոր տարին երկրորդական է, ծնունդը գլխավոր է։ Եվ մենք այն ժողովուրդն ենք, որ ոչ թե ավարտում ենք տարի սուրբ ծնունդով, այլ սկսում ենք նոր տարի սուրբ ծնունդով։ Ուրեմն երբ որ հասկանանք, ըմբռնենք, որ նոր տարին երկրորդական է եւ սուրբ ծնունդն է գլխավոր, եւ ապրենք սուրբ ծննդյան ակնկալիքով, ոչ թե պարզապես ամանորյան սեղանի։ Սուրբ ծննդյան ուրախությամբ, իսկ սուրբ ծննդյան ուրախությունը հոգևոր ուրախություն է, նյութական ուրախություն չի։ Երբ որ սկսենք ապրել այդ սուրբ ծննդյան հոգևոր ուրախության ակնկալիքով, մեր կյանքում շատ բան կփոխվի։ Ճիշտ տեղերը կգնեն ամեն ինչ։ Իսկ նույնիսկ հիմա, որ գիտեք, այս ծանր պայմաններում, երբ որ ժողովրդի մի զգալի մասը, գուցե մեծամասնությունը, բայց չասեմ մեծամասնությունը, վերապահ մնա մեծամասնություն ասել։ Զգալի մասը էլի ամանորյա սեղանների տախտակի մեջ է։ Ամանորյա սեղաններ զարդարելու եւ ուդելու ցնության մեջ է։ Այս ճակով այս երկիրը ոնց կարող է փոսից դուրս գալ։ Եթե մեզ համար, հայ մարդու համար կարևորը լինի ստամոքսը, ոնց կարող եք մենք երկիր ստեղծել։ Ուրեմն իմ մաղթանքը շատ հստակ է, թողնենք ворգրամոլությունը, հրաժարվենք ворգրամոլությունից։ Ես ворգրամոլություն որ ասում եմ, մեն ինչը հետն է, որովհետև մարդու հետ ամբողջ ցանկությունները սա ունենամ, այդ բոլորը գալիս մտնում է այդ ворգրամոլության կատեգորիայի մեջ, ընչաքաղցության մեջ, հայրենիք ունենան։ Յուրաքանչյուր հայ, թող 2021 թվականից սկսած, մտածի հայրենիք ունենալու մասին, ոչ թե ամանորյա սեղան։ Ամանորյա սեղանը ինքնաբերաբար կլինի, երբ որ հայրենիք լինի։ Հայրենիքը հզոր է, բարեկեցիկ, բարգավաճ, ոչ կուսակցության իմաստով, բարգավաճ, ամեն ինչով լուսավոր։ Մեր սեղաններն էլ առատ կլինեն։ Բայց եթե երկիրը թշվառության մեջ է, մենք բասկի մեջ ենք սեղան առատ լցնելու, արժի որ այդ թշվառության մեջ շարունակի մնալ մեր հայրենիքը։ Ուրեմն դրա համար մեր հայացքը ոչ թե պետք է հունվարի 1-ին բևենք, այլ հունվարի 1-ից հեռուն նայենք, տեսնենք հունվարի 6-ը, սուրբ ծնունդը։ Եվ այդ ակնկալիքով ապրենք։ Ոչ թե գիշերվա ժամը 12-ի խփած 12 զանգով։ Դա վրան ոչինչ չի փոխվում։ Օրացույցն է փոխվում։ Եվ մենք ինքնախապեյության մեջ ենք, թե ինչպես մի մեծ բան փոխվեց։ Ոչ մի չփոխվեց։ Բայց Քրիստոսի ծննդյամբ, եթե մենք Քրիստոսի ծնունդը ընդունում մեր մեջ, իբրև խաղաղության իշխան, իբրև հաղթանակի իշխան, մեր կյանքը կփոխվի, որովհետև մենք այլևս ընչաքաղց չենք լինի, ворգրամոլ չենք լինի, աղ չենք լինի, այլ կլինի սագավապետ, ժուժկան եւ այդ ամենի դիմաց հայրենասեր, որովհետև ագահ մարդը չի կարող հայրենասեր լինել, էգոիստ մարդը չի կարող հայրենասեր լինել, ворգրամոլ մարդը չի կարող հայրենասեր լինել։ Հայրենիքը առաջի տեղում պետք է լինի, Աստծուց հետո։ Ուրեմն 2021 թվականին ուզում եմ, որ յուրաքանչյուր հայ ապրի այդ զգացումով։ Եթե մեկ տարի ապրենք այդ զգացումով, Աստված եւ հայրենիք, նախ եւ առաջ Աստված եւ հայրենիք։ Գեթ մեկ տարի եթե ապրենք այդ զգացումով, այս երկիրը հզոր երկիր կդառնա։ Ասենք ազգովին յուրաքանչյուրս, որ այս տարի մեզ համար չենք աշխատելու, այլ աշխատելու ենք հայրենիքի համար։ Դու պատկերացնեք ինչ երկիր կունենա։ Դա Աստված։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Առողջություն։ Շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ ամեն։ Շնորհավոր նոր տարի եւ սուրբ ծնունդ։ Առողջություն ձեզ։ Սա ADTV արտազրույցներ, ես զրուցում էի Հայ Առաքելական եկեղեցու Շիրակի հոգևոր թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյանի հետ, փորձեք լավ լինել, կհանդիպենք։